Հայաստանում աշխատատեղերի թվաքանակի նոր ցուցանիշը արձանագրվել, պան Հովանեսյան, խնդրում եմ ներկայացրեք թվերը։ Շնորհակալություն, 2021 թվականի մայիս ամսվա վերաբերյալ հայտարարագրված 0-ից բարձր եկամուտ ունեցող աշխատատեղերի քանակը կազմել է 635,000։ Այս ցուցանիշը աննախադեպ է և կրկնել է 2020 թվականի սեպտեմբեր ամսվա ընթացքում արձանագրված ամենաբարձր 632,000 ցուցանիշին։ Ընդ որում ներողություն կրկնել է, թե գերազանցել է։ Գերազանցելու մասով է կրկնել, պարոն վարչապետ։ Հա։ Այս ցուցանիշը ավել են 2020 թվականի 19 և 18 թվականների համադրելի տվյալներից, մասնավորապես 20 թվականի մայիս ամսվա տվյալներից ավել է 34,000-ով, 2019 թվականի համեմատ 37,000-ով և 2018 թվականի համեմատ 87,000-ով։ Աճել է նաև բոլոր աշխատատեղերի, հայտարարագրված աշխատատեղերի մասով վճարված եկամտի չափը, կազմելով 134.7 միլիարդ դրամ և 22 միլիարդ, 25 միլիարդ և 38 միլիարդ դրամով գերազանցելով համապատասխանաբար 2020, 19 և 18 թվականների ցուցանիշներին։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես տվյալ դեպքում այո, համատությունը սեպտեմբերի հետ 2020 թվականի, սեպտեմբերին եղել է 631,966, իսկ մայիսին 634,951, բայց մասնագետներն ասում են, որ սեպտեմբերը սովորաբար ամենաբարձր ամիսն է աշխատատեղերի, ենթադրում ենք, որ մենք այս ցուցանիշը կգերազանցենք նաև սեպտեմբերին, այսինքն սեպտեմբերին ավելի բարձր ցուցանիշ կունենանք, և էլի ուզում եմ արձանագրելու համար ասել, որ փաստորեն 21 թվականի մայիսին մենք ունենք 86,962-ով կամ 15%-ով ավել աշխատատեղ, քան 2018 թվականի մայիսին, աշխատավարձերի ֆոնդը աճել է 21 թվականին 18-ի մայիսի համեմատ 38 միլիարդ դրամով կամ 39%-ով և մեկ մարդու միջին աշխատավարձը աճել է 35,714 դրամով կամ 20.2%-ով։ Իհարկե մենք այստեղ շարունակաբար միշտ այդ հարցի առաջ ենք կանգնում, թե որքանով են այս թվերը ապահովում ստվերից դուրս եկած աշխատատեղերի շնորհիվ և որքանով նոր աշխատատեղերի շնորհիվ, բայց այնուամենայնիվ մեր վերլուծությունները, պարոն Հովանեսյան, մեր քննարկումների արդյունքում մենք եկանք այն եզրակացության, որ այնուամենայնիվ հիմա շինարարության ոլորտում որոշակի աճ կա և այդ աշխատատեղերը զգացվում են, աճը աշխատատեղերի զգացվում է այդ ոլորտում և նաև որոշակի զբոսաշրջության դանդաղ, բայց հաստատում վերականգնման գործընթաց ունենք և հանրային սննդի ոլորտում է հաջորդ ամենախոշոր սեգմենտը, որտեղ աշխատատեղերի աճ ունենք։